ստանում ենք անհանգստացնող նորություններ, որ վարակը մուտացվում է, շարունակում է մուտացվել եւ հայտնաբերվում են նոր շտամեր, որոնք տարբերվում են նախորդներից իրենց տարածման ակտիվությամբ եւ վերջին այդ ենթատեսակը, որը որ հայտնաբերվել է Հարավաֆրիկյան Հանրապետությունում, այսինքն սկսել է տարածումը դրա Հարավաֆրիկյան պետությունից, այն կոչվում է, արդեն ունի անուն, Օմիկրոն, եւ բավական մուտացման աստիճանը մեծ է։ Ցավոք սրտի 50 մուտացիա է կրում տվյալ վարակը, վիրուսը, որից 30-ը վերաբերում է սպայկային սպիտակուցին, ինչը այս պահին իհարկե մանրակրկիտ ուսումնասիրության առարկա է հանդիսանում եւ մի շարք ուրեմն երկրներում եւ նաեւ իհարկե առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ուսումնասիրում են հասկանալու համար, թե բացի տարածման ակտիվությունից այլ ինչ ուրեմն առանձնահատկություններ ունի այս նոր գրանցված շտամը։ Մենք այսօր իհարկե հետևելով առողջապահության նաև համաշխարհային կազմակերպության ուրեմն հաղորդագրություններին եւս նախատեսում ենք որոշ սահմանափակող միջոցառումներ կիրառել տվյալ երկրներից եկող քաղաքացիների համար։ Այսօր այստեղից հետո կլինի միջգերատեսչական հանձնաժողովի միստ, որտեղ մեր ներկայացված առաջարկությունները կքննարկվեն եւ մինչեւ օրվա վերջ արդեն կունենանք հստակ սահմանափակումների նոր ուրեմն կազմը։ Նախատեսում ենք ուրեմն մի շարք երկրներից, որոնք են Հարավաֆրիկայի Հանրապետություն, Բոտսվանայի Հանրապետություն, Լեսոտոյի Թագավորություն, Նամիբիայի Հանրապետություն, Զիմբաբվեի Հանրապետություն, Մոզամբիկի Հանրապետություն, Մադագասկար եւ Տանզանիա։ Այս երկրներից քաղաքացիների ժամանակավոր մուտքը Հայաստանի Հանրապետություն սահմանափակելու մասին եւ բացի սրանից կլինեն նաեւ եւս որոշակի սահմանափակումներ, որոնք մինչեւ օրվա վերջ արդեն ձեզ հայտնի կլինեն։